Պարոն Հակոբյան, այսօր հետաքրքիր քննարկում է տեղի ունենում եւ դուք նաեւ ձեր ելույթում մի շարք շեշտադրումներ արեցիք եւ նաեւ առաջին հերթին կխնդրեմ անդրադառնանք նաեւ այն քաղաքականությանը, այն գծին, որ այսօր Հայաստանի իշխանություններն են տանում, մասնավորապես օրինակ պարոն Զատուլինին պերսոնա նոն գրադա ճանաչել է եւ ընդհանրապես կարելի ասել հակառուսական այս տրամադրությունների ինչի կարող են հանգեցնել։ Տեսեք, բազմիցս արդեն խոսվեց դրա մասին եւ նույն պարոն Զատուլինը առաջարկեց էլ չքնարկենք այդ թեման, քանի որ ուրիշ ավելի կարևոր հարցեր կա, բայց ես եւս մեկ անգամ ուզում եմ շեշտեմ, որ վերջի այս քայլը, որով արգելվեց պարոն Զատուլինին մուտքը Հայաստան, դա քաղաքական խուլիգանություն է, դա ակնհայտ հակառուսական քայլ է, որը այսօր անում են մեր այսպես կոչված ղեկավարություն եւ կառավարությունը։ Այդ քայլով իրանք ընդգծում են իրանք այսօրվա մոտեցումները այս ամբողջ հարցին, հա, ինչպես գիտեք, պարոն Անձը, ով զբաղեցնում այսօր վարչապետի պաշտոնը, ակնհայտ եւ չի թաքցնում արդեն, որ ինքը հակված է գնա արևմտյան տարբերակին, համաձայն որի հանձնում է Ղարաբաղը Ադրբեջանը։ Այսօր կարծես փոխել է մտադրությունը եւ այլ շեշտադրումներ է արել, ասելով որ Ռուսաստանի առաջարկած տարբերակն են փորձում քննարկել։ Սանտա Բարբարա 1800-րդ մոտավորապես սերիա։ Հերթական անգամ գնալուց առաջ ինքը հայտարարում է այն կողմի, ինչ որ ուզում ալսի այն կողմը, որտեղ ինքը գնում է։ Հիմա հետ կգա, միգուցե կգնա հետո Բրյուսել, կասի ես այնտեղ եմ, բայց այսպես ինքը չի կարողանալու երկար մանիպուլացնել, քանի որ ինքն իրեն արդեն մցրել է ծուղակի մեջ եւ ինքը պետք է հստակ դիրքորոշում հայտնի եւ բացի դրանից, որ հայտնի է դիրքորոշումը, պետք է անի քայլեր, թե որ քայլերը ինչ հետևանք իր համար առաջերթանք ունենա, դա արդեն մյուս հարց է։ Պարոն Հակոբյան, նաև Արցախում տեղի է ունենալու հանրահավաք, բողոքի երթ, ինչ կարելի է սպասել, արդյոք դա կարող է տալ որոշակի արդյունքներ այսօրվա այս գործընթացների համատեքստում։ Այո, այսօր, այսպես ասեմ, գնդակը Արցախում է եւ իրանք պետք է առաջի հերթին իրանք մոտեցումը բարձրաձայն են եւ ես կարծում եմ այդ հանրահավաքի միջոցով եւ նաեւ ես ինչքան գիտեմ, որ պետք է ընդունվի միացյալ հայտարություն եւ սա նախադեպ է Արցախում, քանի որ բոլոր ֆրակցիաները միավորվում են, այո, որտեւ այնտեղ արդեն գոյության խնդիր է եւ ի տարբերություն մեր ԱԺ-ի, այնտեղի ԱԺ-ն դա գիտակցում է, որ այսօր կյանքի եւ մահի հարց է իրանց մոտ։ Եվ ես մեծ հույսեր եմ կապում Արցախի հանրավակի հետ, վերադառնամ մի հատ էլ Էրեգվա Վալդայում Ռուսաստանի Դաշնության նախագահի հնչեցրած թեզին, թե ամեն ինչ ասեց, էլ ինչ ասի դրանից ավել։ Այսինքն, եթե ուզում եք հանձնեք, հանձնեք Արցախը, եթե չեք ուզում հանձնեք, ունեք ինչ-որ քննարկելու հարցեր եւ Արցախի կարգավիճակի վերաբերյալ, եկեք քննարկենք, խոսանք, դժվար է, բայց քննարկելի է։ Իհարկե ես առաջ կարծում եմ դա առաջերթին առաջարկել ղեկավարության այսօրվա Հայաստան եւ այդ թվում Հայաստանի ժողովրդին եւ Հայաստանի ժողովրդը պետք է որ թելադրի, իսկ եթե մենք հիշենք նույն Նիկոլ Փաշինյանի վիրաքաղաքական թիմի նախընտրական ծրագիրը, որտեղ Արցախ Հայաստանն է եւ վերջ եւ այլն վարան, չէ՞, բա այդ ուրա չստացվեց, որ հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ լեգիտիմ է եւ իրան որևէ մեկը մանդատ չի տվել հանձնի Արցախը։ Եվ նաև այսօր Հայաստանում տիրող հակառուսական այս տրամադրությունների ֆոնին նաև Պուտինի հայտարարությունը ինչ ենթատեքստ նաև կարող է ունենալ, արդյոք նաև կարող է սա զսպիչ մեխանիզմ նույնիսկ լինել։ Ես չեմ կարող, եւ կարծում եմ սխալ է դրա վրա առհասարակ հույս դնել, այստեղ պետք է կոնկրետ շարունակել հասկանալ մեր հասարակությանը, թե ինչով է հղի այսօր մեր ռեգիոնից Ռուսաստանի հեռանալը։ Դա կարող է ունենա ամենա անդառնելի պրոցեսները առաջերթին հայոց Հայաստանի համար։ Շնորհակալ եմ։